Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Ասեմ ավելին, ողջույն ամենաազգային հանդիսատես։ Ազգային երգիչ նախագիծն է շանթի եթերում։ 7 մասնակից պայքարում են ազգային երգչի կոչման համար։ Այսօր ցավոք նրանցից մեկը կլքի մեզ։ Գրիշա, զգում ես ինչ արագ է ընթանում ժամանակը։ Ահա որ։ Լսի ոնց որ երեք լիներ 50-ամյակս, հա։ Սիրուն, սիմպաթիչնի Յուգասլավսկի տղայի։ Ոչինչ, ասածս էնա, որ մեր նախագիծը հատել է իր ճանապարհի ուղիղ կեսը։ Դե ես էլ։ Բայց դու լավ ես պահպանվել։ Լավ է, չէ՞ պահպանվել։ Րոպեներ անց եւս մեկ մասնակից կլքի մեզ եւ հաղթողի հավակնորդների թիվը կդառնա 6։ Իսկ ես ուզում եմ հիշեցնեմ, որ այն ամենը, ինչ դուք չեք կարող տեսնել բեմի վրա, հույզերը, էմոցիաները կտեսնեք միմիայն մեր օրագրերի ժամանակ, երեքշաբթի եւ ուրբաթ օրերին ժամը 17:45-ին։ Բաց չթողնեք, Գրիշա։ Կամ լավ բան ասեմ։ Դες մի տեսակ սովորել եմ, գիտես, կոներկայությունը հաճելի է, կարող ես էլ չգնալ, Թոմ։ Բա որ ասում էի լավ աղջիկ եմ, շնորհակալություն։ Բայց ես ոնց չգնամ, եթե ես չգնամ, Սևակս ոնց հանայելու մեր օրագրերը, հա։ Սևակ, ուրեմն հենց իմը գնա աչքիս չերևաս, չէ, կատակի։ Հիմա օրենք ժյուրի անդամներին, գնացինք։ Ավելի բարձր ենք ծափարում մեր ժյուրի անդամներին։ Ինքը արև, աղջիկը արևիկ, ինքը բարություն, տղան խաղաղություն։ Մի խոսքով լավ մայր, գեղեցկու երգչուհի արփի։ Մեր նախագիծը հասավ կեսին, իսկ նա դեռ չի գտել իր կյանքի կեսին։ Ի ուրախություն ինձ, իմ ամբողջական, Սևակ Ամրոյան։ Ի տարբերություն Սևակին, նա գտել է ոչ միայն իր կեսին, այլ նաև հասել է իր լույսին։ Օհեդավետ Բարսեղյան։ Խնդրեմ, հարգարարան ժյուրի, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Գնալով ձեր պատմվածքերը հեքիաթ են դառնում։ Շատ։ Մինչ ժյուրի հետ խոսելը ես ունեմ շատ կարևոր ինֆորմացիա հայտնելու մեր հեռուստադիտողին։ Այսուհետ Վիվասել MTS-ի բաժանորդները կարող են հետևել մեր նախագծի զարգացմանը, համերգին, քվեարկությանը, օրագրերին MTS TV բջջային հավելվածի շնորհիվ ամբողջ Հայաստանում։ Դուք կարող եք օգտվել նաև Ketchup ծառայությունից եւ դիտել այն ամենը, ինչ բաց եք թողել MTS TV բջջային հավելված։ Իսկ հիմա հարց ժյուրի անդամներին, հասել ենք արդեն կեսին, տպավորությունների մասին, խնդրեմ Սևակ։ Ես հաճախ առիթ եմ ունենում ճամփորդել տարբեր երկրներում և նոր եմ վերադարձել, օրինակ Ավստրալիայից և այնտեղ հայ համայնքից շատ մարդիկ մոտենում են, անկեղծ եմ ասում ու կոնկրետ անուններ են տալիս, խոսում են նախագծի մասին, այս մեկին ենք շատ սիրում, այս մասնակցին ենք շատ սիրում։ Ես ասեմ ավելին, նույնիսկ այնտեղ համայնքից, ովքեր ինձ հրավիրել էին, ասացին, որ եկող տարի միտք ունենք հրավիրելու նաև ազգային երգչի մասնակիցներից մի քանիսին, օրինակ Սիդնեյի քաղաքում համերգի կարծում եմ, անունները մենք չենք տալիս։ Իհարկե անուններ չենք տալիս, սա խոսում է նախագծի հաղթանակի մասին միանշանակ։ Հաղորդավարին ընտրել են, չէ՞։ Այդ միանշանակ փաթեթով գալիս է։ Այդ չքննարկվում, ավետն է։ Գրոպե, ավետը մենակ է, չպիտի գեղեցկացնող հանգամանք լինի։ Դու հասկացաք, չէ՞ ոչ ես, ոչ դու ավետը։ Ավետը ճիշտ ասած։ Բայց ես պատկերացիչ եմ Ավստրալիայից։ Ես փաթեթով գալիս եմ, ես կենգուրուի պես Գրիշիկի պարկի մեջ եմ։ Ավետը հյուր ավետավազալել է։ Ես պատկերացիչի։ Հորով էլ ու կենգուրով էլ։ Սևակ, դու նախագծի սկզբում ասեցիր, որ ֆանտաստիկ նախագիծ է սպասում։ Իսկապես ֆանտաստիկ հաստատվեց մեզ մոտ։ Հաստատ։ Ես կրկին ասում եմ, հատկապես երբ ինձ ես չեն նայում։ Սևակ Ամրոյան։ Արփի։ Ես ճիշտ ասած առաջին անգամ այս շաբաթը հնարավորություն ունեցա տանը մնալ եւ մարդկանց կյանքում։ Ես 33 տարի եմ այդ կարգավիճակում եմ, Արփի ջան, շնորհավոր։ Եկար մեր շարքեր, հիմա կհասկանաք վիճակս։ Չէ, իրականում հնարավորություն ունեի տանը լինել և դիտել ազգային երգիչը որպես հեռուստադիտող։ Ինչ շատ հաճելի էր լինել հեռուստադիտողի դերում և տեսնել այն շքեղ բեմը, մասնակիցներին, ելույթները և մեկը մյուսից հրաշալի, մեկը մյուսից գեղեցիկ։ Եվ ես ինքս իմ մեջ ասեցի, այո, ամեն ինչ հիանալի, ամեն ինչ ստացված է, ստացվել է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք նման սերունդ ու ուզում եմ բոլորին հաջողություն մաղթել և անհամբեր սպասում եմ այսօրվա ելույթին։ Շնորհակալություն Արփի։ Ավետ, դու անդադ գնում գալիս էր, հետո գոհ ես, որ մնացիր։ Շատ, նախ շնորհակալ եմ, որովհետև պետք պատվեր սնվել խմել Սանդորա ու Սևակին աղջիկ գտնելուց ավելի հաճելի բան չկա։ Դրա համար ես այդպես եմ նայում կյանքին, կեր խմի քեֆ հարաշարունակ, Սևակին գտիր լավ էակ, ով որ երգի, բարով երգի, տոման միշտ թող փայլի, իսկ Գրիշան լինի հավերժ, Արփին էլ սիրուն շորիկներ հագնի, Ավետն էլ խոսա հաչը բռնի։ Այ Ավետ, ես միշտ տարբերվող։ Շնորհակալություն ժյուրի անդամներին, մի հատ բարձր ծափարում ենք։ Ավետ Բարսեղյան, Արփի, Սևակ Ամրոյան։ Ես գնացի մասնակիցներիս մոտ։ Սիրուն Թոմա, Սիրուն Թոմա։ Թոմային կապարենք, ծրագրի վերջում կրկին կհանդիպենք։ Ազգային երգիչ նախագիծն է շանթի եթերում, այս պահին եկեք բեմ հրավիրենք մեր 7 մասնակիցներին։